25.000 funt sterling, յուրաքանչյուր ուսանողի համար, 129 դիմորդից միայն 7 հայ ուսանողի է հաջողվել դառնալ բրիտանական Chewing կրթական ծրագրի 2016-ի մասնակից. Ծրագիրն օգնում է երիտասարդներին կրթություն ստանալ Միացյալ Թագավորության համալսարաններում, հոգալով ուսման և կեցության 12 ամսյա բարձրն ու ճանապարհածախսը. Հավաստագրերը հայաստանյան կրթաթոշակառուներին հանձնել է մեր երկրում Լոնդոնի դեսպանը, մինչ օրս Հայաստանում Chewing ծրագիրն ունեցել է շուրջ 120 շրջանավարտ. Chewing կրթաթոշակառուների համար սա ոչ միայն հնարավորություն է բացահայտել Մեծ Բրիտանիան, նրա պատմությունն ու հասարակությունը, այլև հնարավորություն է միանալ միջազգային կրթական մի հզոր ցանցի, որը միավորում է աշխարհի ավելի քան 150 երկրների ուսանողներին։ Մենք ուրախ ենք նաև Լույս հիմնադրամի հետ համագործակցության համար, որն արդեն երկրորդ տարին է, որ համաֆինանսավորում է բրիտանական լավագույն համալսարաններից մեկում մեկ հայ ուսանողի կրթաթոշակը։ Լիահույս ենք, որ ծրագրի միջոցով կհայտնաբերենք ապագա առաջնորդների, ովքեր կնպաստեն Հայաստանի զարգացմանը։ Մեծ սպասելիքներ ունեմ, ճիշտն ասած, Օքսֆորդի համալսարանը աշխարհի լավագույն համալսարաններից մեկն է։ Հույս ունեմ շատ լավ կրթություն ստանալ և հետագայում կարողանամ օգտագործել ստացած գիտելիքները Հայաստանում արդեն ՏՏ ոլորտի զարգացման մեջ։ Ես դիմել եմ կինո ռեժիսուրայի մասնագիտության մագիստրատուրայի կուրսերին տարբեր համալսարաններում, մի քանի հրավեր ստացա և դրանցից ընտրեցի University of West London։ Շատ ոգևորեց այն հանգամանքը, որ նշված էր, մենք ուսումնասիրում ենք ժամանակակից կինո ռեժիսորներին, օրինակ Ատոմ Էգոյանին։